Բարի օր բոլոր նրանց, ովքեր նոր են միացել Արցախի հանրայինին։ Հեռուստազրույցի առաջին հատվածն է եթերում։ Այսօր տաղավարում հյուրընկալել են պատերազմից հետո Կիպրոսից ռոպե առաջ Արցախ շտապող մեր հայրենակիցներից երկուսին՝ Կարեն Քյումջյանին և Հակոբ Իբջյանին։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Ոչինչ, նորմալ։ Արցախում միշտ պետք է լավ լինել։ Մարդ չկա, որ լավ գսե, սաղը ոչինչ, նորմալ, ասում է։ Դու լավ լինես։ Ես էլ եմ լավ։ Կիպրոսից ուղիղ դեպի Արցախ, հոգու կանչ, թե հայրենիքի կողքի լինելու ցանկություն։ Երկուքն միասին, բայց մենք գիտենք, որ պատերազմի մերջը պետք է գանք, պետք է մեր ժողովրդի մոտ լինենք։ Մեզ համար շատ-շատ կարևոր էր հոսալալը, և հոսասանք, հիմա այլևս 7 ամիս է։ Արդեն 7 ամիս է Արցախում եք։ Այո, հասցրել եք սիրել Արցախը։ Առաջին օրը։ Հենց մտաք Արցախ, արդեն սկսեցիք սիրել։ Սկացումը, շատ տարբեր սկացում ունի հազիվ Արցախում, ես նախ այս Արցախի օդը, այս մեր լեռները դեսնես, մեջ այդ սկացումը գարտնա, բայց հազիվ ժողովրդին է դա շպիս, կսկաս, որ հայրենիք հասար, այս իսկական հայը Արցախի մեջ է, մեզ համար։ Ինչով առանձնացան արցախցիները ձեզ համար։ Իրենց հայրենասիրությունը, իրենց հյուրասիրությունը, ժողովրդին աստճապ ուժեղը լալը, ինչպես կարելի նշեց, իսկական հայը, իսկական հայը հոսը։ Եվ մեզ համար արդեն առաջին վարյանեն, առաջին մոմենտեն, որ մոդեցանք Արցախ, ազգացումները սկսան արդեն անվան մեջը։ Մինչև Արցախ գալը հատուկ նախագծված ծրագրով եք եկել, թե եկել եք մտածելով, որ շատ տեղեր կլինեն, որ կամավորի կարիք կլինի, ամեն տեսակի աշխատանք կանեք։ Մենք հաստատ ծրագիր մեջ ունենք, որ հասանք Երևան, գիտենք, որ մեջնես մի ձևով օգտակար պետք է լինենք այս ժողովրդին, բայց ճիշտ գացությունը չենք տեսած, որ մենք ալ որոշենք։ Հազիվ հասանք, կամաց-կամաց տեսանք, որ սնունդի կարիք մգար դեղահանված ժողովրդին կամ ընտանիքները զոհվածներուն կամ անհայտ կորածներուն, ուրեմն սկսնապես սկսանք սնունդի պրոգրամը, սնունդի աշիկներ բաժանել, ասենք տարբեր ուտեստերեն, որ մեր ժողովրդին մի քիչ օգտակար լինենք սկիզբին։ Ուրեմն շատ շուտ կողնորոշվեցանք, բայց գիտենք, որ արդեն կարիքը գա, և այդպես սկսմապես հետերնիս սունուն պրածեինք Երևանեն, ոստեղը մեզի տարբեր գամավորներ միացան, այդ սունունները պաժնեցինք տարբեր յաշիկներու դուպերում մեջ, և հիգենայի բարականեր, որ ժողովրդին հասնենք, և այդ սունունտը և հիգենայի բարակաները պաժանենք ժողովրդին։ Մոտավորապես հիմա, եթե չեմ սխալի, 4,500 ժողովրդի չափ հասած է այն սունունտի պաժանումը։ Այդ ժամանակ Կարմիր խաչը միայն մեկ կամ երկու անգամ արդեն հրաձել ամ պրոգրամը, մենք ժամանակ լուրջ չունեինք, կամաց-կամաց գիտցանք, որ իրենք ալ նույն պանով գսպաղին, և արդեն 60-ն ավելի համայնք կացածենք և պաժանածենք աս սնունդի պանարը, դուպերը և օգնությունը։ Երբ ձեզ զանգում ենք, որպեսի հրավիրենք մեր տաղավար զրուցելու ձեր կամավորության ու Արցախում լինելու մասին, դուք այդ ժամանակ ասեցիք, որ չեք կարող, որովհետև ջուտիկներ եք բաժանում ու արագ պետք է բաժանել։ Այդ ծրագրից մի քիչ մանրամասն կպատմեք։ Այս սնունդի պրոգրամը վերջացավ, մենք որոշեցինք, որ գյուղատնտեսության պրոգրամներով, ծրագրերով պիտի զբաղվենք, որ թե կորձ ստեղծենք կամ սնունդի ելբով ժողովուրդը հաստատվի։ Ուրեմն սկսանք ջուդիկ բաժանել սահմանամերձ գյուղերուն, որտեղ այդտեղ անասուն պահելը այլևս դժվար է, թուրքը մի քանի 100 մետր հեռու է, արդեն այս շատ մեր ժողովուրդ իրենց անասունները գծախեին, որ ուրեմն որոշեցինք ջուդեր, որ հեշտ է պահելը։ Ամեն մի ընտանիքի 25 հատ ջուդ և մի 30 կիլո բան ջուդիկեր, կորմ սկսանք բաժանել, և կփորձենք սաղ գյուղին, ամբողջ ժողովրդին բաժանել այս ջուդիկները, որ մարդ թուրք չմնա ծրագիրում։
Առանջյուտիկ ոչ մեկը չմնա։ Շատ ճիշտ։ Կամավորության արդյունքում դուք նաև ծանոթանում եք Արցախի համայնքներին, որովհետև գնում եք այցելում եք տարբեր համայնքներ։ Ինչով են տպավորվել այդ համայնքները, որն է առավել շատ տպավորվել։ Ուրեմն, երբ համայնքները կայցելենք, այդ նորեն հյուրասիրությունը ժողովրդին, գիտես մեզ ինչպես, երբ հասկանամ, որ մենք սպյուրքից ենք, արդեն գիտես, հա, սեղան, գիտես, ամեն ձևով կփորձեն մեզի օգնել, որ գիտես, նաև դեպի մենք երկուքով ենք, երբեմն ուրիշ խումբերը մեզի կմիանան, միշտ ամեն ձևով կփորձեն իրենք մեզի զգացնեն, որ հա, մեր տունը ասած ենք, ինչպես եթե ուզենք գնանք հոներտալ մնալ, մեզի միշտ իրենց տունները կհրավիրեն, երկրորդ հարցումը որ գարցնեն, այդ եղեք ամուսնացած եք, ոչ, ամա ինչու, ինչ կնամ, գիտես, երբ պիտի հասնիք Արցախ, երբ պիտի մնաք Արցախ, գիտես, այս ամեն հարցումները, այդ հյուրասիրությունն է ամենաշատ տպավորիչը, եւ որ այդ համայնքները իրենց հույսը չեն գործունեցած, շատ ուժեղ ժողովուրդ են, որտեղ սահմանամերձ գյուղեր են մեծամասնությամբ, շատ այս ուժը որ գա իրենց մեջ, որ գիտես, մեզի ալուժ գուդա, մենք ալ իրենց ուժ գուդանք, մենք կսենք թուք մեզ համար և մենք ձեզ համար, ասը մեր պանը, մեր Արցախի օժանդակության մարմնին խոսքը, որ ունենք մենք, և այսպես։ Երևի միջև Արցախ գալը շատ եք չէ լսել արցախցիների ուժեղ լինելու, նրանց հյուրասիրության մասին, նման հատկանիշների մասին, հիմա եկել եք ու համոզվել եք, որ դա ճիշտ է։ Այլևս աբրած ենք Արցախցին, շատ շփված ենք Արցախցիներու հետ եւ կիմանանք, որ սա իրականություն է։ Ինչ ասում են, ճիշտ են ասում։ Շատ ճիշտ։ Ուտեստներից մեր, ի՞նչն է առավել շատ հավանել։ Ուրեմն, այդ դնական, որ ամեն ինչ դնական է, մեզի համար, գիտես, որևէ երկուքնիս ալ Եվրոպայան ենք, գիտես, ոնդեղ այլևս այդ դնական սնունդը չի գա։ Մենակ գիտես, սեղանը որ գրվի, արդեն առաջին բաները, որ գուքան, գանանչին է, բանիրն է, ասենք այդ հացը, թոնրի հացը կամ լավաշը, որ գուքա, մեղրը, այն ամեն դնական գերագույնները մենք շատ գիտես, մեզի համար շատ աղոր են, շատ սիրուն են։ Կարոտ էիք, չէ նման տնական, բնական գերագույնները։ Շատ ճիշտ։ Բայց ինչն եք ավելի շատ սիրել մեր ուտեստներից։ Չենգելով հաց։ Գիտեք, որ դրան եմ սպասում դրա համար, այսպես։ Ոչ, շատ կսիրենք չենգելով հաց, շատ, երբ որ ջուդիկ է տանք բաժանելու, միշտ մեր հետը չենգելով հաց կտանենք, արդեն դուննա երբեմն էքսպերիմենտ կնենք բանիրով մի քանի դարպերակ, գիտենք, որ արցախցիները չեն սիրել դարպերակ չենգելով հացին, բայց երբեմն լավ է։ Արցախցիների ավանդական տարբերակն է սիրում, դուք էլ ձեր նոր ժամանակակից հայացքներն եք տունում։ Եվ շատ համով ենք գնելած։ Առաջարկած ենք մեկ երկու անգամ, բայց լավ չեք ասած մեր առաջարկը, չեն ընդունած լավ ձևով։ Դե բացել են, չեմ որ ինչ եք ասում։ Ես չեմ գնելած, չէ, բանիր գա։ Որ հետ վերադառնան Կիպրոս, այնտեղ կպատրաստեք շենգելով հաց, սովորեցրել են ձեզ ինչպես սարքել։ Նույն կանանչին չունենք մենք, չենք կնար սարքել։ Հա, ճիշտ է, այստեղից պիտի տանենք։ Կամ մենք ձեզ համար կուղարկենք պատրաստի։ Շատ ողջ, շատ բարի։ Իսկ երբ են ձեր նախնիները գաղթել Հայաստանից, ինչ պայմաններում, ինչպես եք հայտնվել, ինչպես եք ծնվել Կիպրոսում։ Ուրեմն, մեր երկու ընտանիքներն են, արևմտյան Հայաստանն են, ցեղասպանության ժամանակ տեղամբեցան, ուրեմն եւ հասան Սուրիա, Լիբանան, եւ Սուրիա, Լիբանանից վերջ արդեն հոնավորի պատերազմը գա Կիպրոս։ Եվ Կիպրոս հոն փոխադրվեցան եւ մենք ալ հոն ծնած ենք եւ հոն ամեցած ենք։ Հոն հայության համայնքը շատ մեծ չէ, բայց շատ հայրենասեր համայնք մնա, մոտավորապես 3000 հայ գա Կիպրոս, բայց արդեն այս պատերազմին շատ զգացված էին ամեն ինչ որ գլար եւ ան գոչը հայրենիքի իրենց ուղեցեց, եթե գուզես, որ ամեն ձևով օգնեն։ Կարին դուք։ Նույնպես, իմ ընտանիքս Ադանայեն է, արևմտյան Հայաստանից, ցեղասպանության ադեն կրցան փախել եւ թեպի Սուրիա, Լիբանան,
Deci Lipanani badrazmăgar, Gibros Kacin, Gibrosi badrazmăgar, ուրեմն աս հայ ուժագադակիրն է դժբախտաբար բադրազմը անանկերը Իգոր, բայց այս ճամփով Գիբրոս ասան եւ մենք գալ ձնանք աս վայրի մեջ։ Երևի ձեր ընտանիքները դեռ մանուկ հասակից պատմում են, չէ՞, ամեն ինչի մասին, Հայաստանի մասին, Արցախի մասին, ձեր արմատների մասին։ Անշուշտ մեր ընտանիքները իրենց շատ գիտես կարոտ ունին թեպի հայրենիք, եւ մեզի փոքր տարեկից խոսեին, օրինակ մեր մեծ մայրերը, մեծ հայրերը խոսեին արևմտյան Հայաստանի համար, ինչպես էր կյանքերին հոնդերը, ինչպես չարտերեն փախան, ինչպես գիտես ինչ էր իրան, որ հասնին թեպի մեր նոր հայրենիքը, եթե գուզես որ Գիբրոսն էր, եւ անդեղալ անշուշտ մեր ծնողքը պատերազմը, որ իրավ 74-ին նորեն Թուրքիայում էր, իրեն գալ իրենց պատմությունները, որ ինչպես պետք է նորեն իրենց տուները թողեն, իրենց ունեցածը թողեն եւ նոր քաղաքներ, նոր դեր փնտրեն եւ մնան։ Դուք երբեւե չեք եղել Արցախում, բայց այսքան սրտացավ եք Արցախի հանդեպ ու պատերազմից հետո մի անգամից եկաք այստեղ։ Այո, պատերազմի արդեն ինքը Լոնդոն էր, ես Թայլանդիայի, եւ երբ որ գրիվը սկսավ, առանց մեկ մյուսին հետ խոսելու, երբ ունիսա գարձեմ գիտենք, որ պետք է մի գերբով օգտակար լինենք մեր ժողովրդին, չենք կնար շարնագել մեր գյանքը, կարձ Ստեպամը չլարգոր Հայաստան, ուրեմն ես իմ գործս գյանքս թողեցի Թայլանդ և Գիբրոս կացի, որ մի գերբով օգտակար լինեմ Արցախի, Հակոբնա նույնպես, և մեջերը զգացում ունի, գիտես որ պետք է, ուրիշ ձև չի գա պատասխանատվության զգացումը, հեշտ էր որոշումը ամեն ինչ թողել և ճամփան կտնենք դեպի Արցախ, շատ հեշտ որոշում ուներ։ Իսկ ձեր ընկերները, բարեկամները, որոնք տեսնում են ձեզ, որ եկել եք Արցախ, օգնում եք Արցախին ու Արցախում եք, Արցախում ձեզ երջանիկ եք զգում, նրանք ցանկություն չեն հայտնում միանալ ձեզ գալ, չեն ասում պատմեք ինչ եք անում տեղ։ Ամեն մեր ընկերները, որոնց որ դա խոսինք, նույն ցանկությունը ունին, որ կուզեն մեզի միանալ, կուզեն քան օգնեմ մեզի Արցախը դեսնեն, ապրին, և մեծամասնությունը օդարալ են, հավատական ոչ, որ կուզեն քալ, որ անցանգություն ունին, որ Արցախ ոյևէ մեկ ձևով օգտակարը լան, ինչ ծրակերալ ունին, կուզեն մեզի միանալ։ Տղաներ, շնորհակալություն, Հակոբ Կարեն, շնորհակալություն, որ եկաք Արցախ, որ այդքան սրտացավ եք Արցախի հանդեպ, և որ ձեր ընկերներին էլ վարակելու եք այդ հայրենասիրությամբ ու նրանց էլ բերելու եք Արցախ։ Իրինա, միայն շատ շնորհակալություն կուզեի հայտնել ամեն գամավորներում, որ մեզի օգնած են մինչև հիմա, բնիկից արցախցիներում, որ մեզի միացած են, դարբեր դղակ, աղջիկներ, որ եկած են, մեր պայեսները մեզի օգնած են սնունդի պրոգրամով, ծրակիրով, հիմա ճերմոցային ծրակիրով, մեղվապսության ծրակիրով, աս դարբեր ծրակիրներով, որ ունինք, միշտ մեր մոտն են, և իրենք ալ մեզի ուժ գուտան, որ շարնակենք։ Մենք ձեզ ենք շնորհակալություն հայտնում, դուք էլ մեզ ձեր կողքի լինելու համար։ Շնորհակալ ենք, եւս մեկ անգամ։ Հարգելի հեռուստադիտողներ, հանրայինի եթերը շարունակում է Արցախցի կրեատիվ գործարարների մասին պատմող տեսաշարը։ Մնացեք հանրայինի հետ։